Ողջույն բոլորին, ես Ինգանե Մարաքելյան, ում թիինգ դասարանից, մեկ օր եմ մնացել, որպեսզի գնամ Ֆրանսիա։ Գնալու եմ Ֆրանսիա կրթական ծրագրի փոխանակման համար, այնտեղի հայկական դպրոց են գնալու, որը կոչվում է Մկնիքս։ Մնալու ենք այդ դպրոցի սովորողների տանը, սովորեցնելու ենք իրանց հայկական պարերը, երգերը եւ այլն։ 3 օր մնալու ենք սովորողների տանը, ման գանք գնանք Էֆելյան աշտարակի մոտ, Լուվր թանգարան, Սենագետի ափին զբոսնելու ենք, նավ ենք նստելու եւ այլն։ Գնալու ենք հետո 5 օր ճամբար, մնալու ենք այնտեղ հատուկ հյուրատանը եւ նորից վերադառնալու ենք 1 օր այս սովորողի տանը մնանք եւ վերադառնանք Հայաստան։ Ինձ համար ամենաուրախալի պահը այն էր, երբ որ վիզաները ստացանք, դեսպանատան ներսից ընկերանան ձեռքով արեց ու ասաց, որ ամեն ինչ շատ լավ է, դուրս եկավ, ասաց, որ վիզաները ստացել ենք, մենք բոլորը սկսեցինք ուրախանալ, անձնագրերը նկարեցինք, վիդեոներ արեցինք, լիքը նկարվեցինք եւ այլն։ Ճիշտ ասած չեմ հավատում, որ գնալու եմ Ֆրանսիա, ինձ Փարիզ, այդքան